Բարև ձեզ, ես Լիլիթ Պետրոսյանն եմ, Բալետ 2021 զարգացման հիմնադրամի տնօրենը, ներկայումս իրականացնում եմ Գյումրիում Խառատյան կատարողական արվեստի կենտրոնի շատ մեծ բազմածավալ ծրագիրը։ Բնականաբար այդ ծրագրի իրականացում ինձ անշատ ժամանակ է պահանջում, իսկ ես ունեմ 13 տարեկան աղջիկ, որի անունը Քեթևանա։ Եվ միշտ ես աշխատել եմ հենց առաջորդվանից, երբ որ աղջիկս ծնվել է, 3 ամսեկան էր արդեն, ես այն վաղ համալսարանում էի դասախոս էի, սկսեցի աշխատել, որտեղ ուսանողներիս հետ աշխատանք ունենք կատարելու, և բարեբախտաբար ես ունեցել եմ շատ-շատ մեծ օգնական իմ կյանքում, իմ մայրը և Հասմիկ տատիկը, մեր հարևաններ, որը Քեթիս դայակներ, և կարելի ասել մինչև 5 տարեկան Հասմիկ տատիկը և իմ մայրի Իրա տատիկը իրան պահել են, ինչ ինձ հնարավորություն է տվել աշխատելու։ Բայց պետք ասեմ, որ մեր ընտանիքում ամենամեծ դերը Քեթիի դաստիարակման և ինձ օգնություն որպես իմ պապանա, Սահակ պապիկը, որը երբ որ Քեթին իր մոտ է, ես զանգում էի պապային, ասում է՝ «Պապա, ես արդեն գալիս եմ տուն»։ Ինքը ասում է՝ «Մենք այնքան լավ ենք, մի վախացրա, մի արի տուն, մենք շատ լավ կարողանում ենք առանց քեզ մնանք»։ Այդ ամեն ինչ ինձ թույլ է տվել իմ շատ մեծ ծրագրեր անել, երկար ժամերով աշխատել, և նաև քանի որ արվեստի ոլորտում եմ աշխատել, այդ ընթացքում նաև օպերային թատրոնում էի, դա նշանակում էր երեկոյան համերգներ, հանդիպումներ, ճաշեր, ինչևէ, շատ լավ կարողացել ենք այդ ընթացքը անցնել ընտանիքիս շնորհիվ, իրանց օգնության շնորհիվ։ Այժմ Բալետ 2021 հիմնադրամը իրականացնում է Գյումրիում Խառատյան կատարողական արվեստի կենտրոնի իրականացման ծրագիրը, որը Իրանից ներկայացնում է մեծ պատմամշակութային շենք հանդիսացող շինության վերականգնումը և որպես անկախ կատարողական արվեստի կենտրոն գործարկման ծրագիրը։ Նշանակում է մեծ թիմ, շատ աշխատանքներ, շատ հանդիպումներ, ճարտարապետների հետ առանձին, ծրագրային առանձին, միջազգային կազմակերպությունների հետ աշխատանք առանձին, և դա անընդհատ ինձ զբաղված ապահում, բայց արդյունքում գիտենք, որ մի կենտրոն կունենանք, կվերակառուցվի շենքը, և մի անկախ կենտրոն կունենանք Հայաստանում, որը մեծ ներդրում կունենա թե արվեստի զարգացմանը, թե սոցիալական և տնտեսական մեծ ազդեցություն կբերի Գյումրիին, Շիրակի մարզին, Հայաստանին և ինչու չէ աշխարհին։ Գյումրիի ծրագրի իրականացումը ինձանից շատ ժամանակ է խլում և շատ ջանք է խլում, ու ճիշտ ասած մի պահ երեխայի մոտ սենց բան առաջացավ, բողոք առաջացավ, որ «Մամա, դու շատ ես ժամանակ տրամադրում քո ծրագրին, մենք շատ քիչ ենք իրար հետ ժամանակ անցկացնում»։ Այդ պահին որոշեցի, որ անպայման իր հետ գնամ Գյումրի, իր հետ կիսվեմ ծրագրով, իրան ցույց տամ, նախ իր կարծիքը իմանամ և հետո իր հետ կիսվեմ իմ նպատակներով։ Մենք իրար հետ գնացինք, շենքը տեսավ, հանդիպեցինք ընդեղ մեր բոլոր ընկերներին, բոլոր աջակիցներին, և ինքը տեսավ բոլորի ոգևորությունը, թե ծրագրի հետ կապված, թե վերաբերմունքը, մարդկային վերաբերմունքը իմ հանդեպ, իր հանդեպ, ու երբ որ մենք վերադարձանք Գյումրից, ինքը այնքան հուզված էր, այնքան ոգևորված էր, հիշում եմ, գնացքով եկանք, ինքը որ գնացքից դուրս եկանք, ասեց՝ «Մամ, կարող ենք մի քիչ քայլել, իրար հետ խոսալ»։ Ու ինքը ամբողջությամբ իմ հետ սկսեց կիսվել իր տպավորություններով, ու այդ ժամանակ ասեց՝ «Մամ, ես հիմա հասկանում եմ քո ծանրաբեռնվածության պատճառ, ու շատ հպարտ եմ, որ դու ես ամեն ինչ անում ես, ու ես շատ սպասում եմ այն օրվան, երբ որ ծրագիրը կլինի, ու մենք իրար հետ կարող ենք այցելել Գյումրի, ու ես իմանամ այն արժեքը, որը ու կիսեմ այն արժեքը, որը իրար հետ մենք կարողացել ենք ստեղծել այս ընթացքում»։ Եթե խոսում ենք դժվարությունների մասին այս ճանապարհի ընթացքում, երբ որ, ինչպես արդեն ասել եմ, ես միշտ աշխատել եմ, և ամենադժվար պահը կարող եմ ասել իմ համար նա էր, որ ես պետք է հարավային Կորեա գնայի մեկ ամսով, և դա ամենաերկար ժամանակահատվածն էր, որ մենք պետք է չհանդիպենք, հաշվի առնելով, որ շատ կապված ենք, ու ամեն երեկո իրար հետ պետք է խոսանք, օրը քննարկենք, ու ճիշտ ասած, որպեսզի ես հաղթահարեմ այդ
դժվարությունը որոշեցի դիմեմ մասնագետի օգնությամբ, շատ լավ ընկեր ունեմ, Աննան, հոգեբան, եւ որոշեցինք իրար հետ այցելենք, եւ ես խնդրեցի, որպեսզի Աննան մասնագիտական խոսա երեխայի հետ, բացատրի, որ իմ բացակայության պատճառը բոլոր այն էմոցիաները, որ կարող է իր մոտ արթնան այն իմ բացակայության ընթացքում, եւ երկուսից խորհուրդ տա, թե ինչպես այդ ընթացքը պետք է իրար հետ հաղթարենք։ Փառքա, սա առաջի երկու օրը մի քիչ դժվար էր, երբ որ մենք իրարից հեռու ենք, բայց հետո արդեն մասնագետի եւ ընդհանուր, հա, մեր ընկալման իրար հետ հարաբերությունների ձևավորման արդյունքում մենք կարողացանք այդ փուլը շատ լավ անցնենք, նու նաեւ հաշված նվերների սպասումը։ Ես ամուսնալուծված եմ, դեռ մի տարեկաների աղջիկը, եւ դա ամեն ինչ արվելա, որ երեխան չզգա, երեխայի վրա ոչ մի բացասական ազդեցություն դա չունենա, կարևորը հարաբերությունները ճիշտ պահել, եւ երեխան գիտի, որ իր ծնողները իր կողքին են, իրան սիրում են, իսկ ինձ աշխատելու առումով ուժա տվել, որ ես գիտեի, որ իմ երեխայի ապագան շատ կապված է, թե ես ինչպես որպես մայր, որպես կին, ինչ օրինակ կարողանամ իր համար ծառայեմ։ Դրա համար այդ ճանապարհը ես անցել եմ մենակ, եւ հուսով եմ, որ լավ օրինակ եմ լինելու իր համար։ Հիմա աղջիկս 13 տարեկան է, եւ հիմա բնականաբար ավելի հեշտ է մեզ դարձել այդ ամեն ինչը կազմակերպել, մենք երկուսով ենք ապրում, բայց իմ մեծ ամենաօգնությունը իմ աղջիկա հասկացող լինելն է, եւ մեր մոտ կանոն կա, մենք ընկերներ ենք, այսինքն ճիշտ է, ես իրան դասիրակում եմ, ինքը գիտի բոլոր կանոնները, բայց ինչ վերաբերում է մեր հարաբերություններին, եթե հարցը լինում է, մենք քննարկում ենք, ես իրան բացատրում, Փառքաստուն արդեն մեծացել է, ինքնուրույն է, եւ ինձ շատ օգնում է, եւ ես վերադառնում եմ տուն հոգնած, երբեմն տարբեր էմոցիաներով, գիտեմ, որ ինձ տանը սպասում է մեկը, որը իմ օգնականն է, իմ ընկերն է եւ իմ հոգին է, ով ինձ ուժ է տալի անցնելու այս ճանապարհը։ Ինչ վերաբերվում է նրան, որ մայրերը չեն աշխատում, մտածելով, որ երեխաների մասին հոգատարությունը իրանց ժամանակը դա թույլ չի տալու, ուզում եմ, որ նամանավանդ այս դարում իրանք իմանան, որ իրանց երեխաները ամբողջությամբ, թե իրանց մտքով, թե էմոցիոնալ շարքով, թե իրանց գիտակցությամբ պատրաստ են անցնելու ինքնուրույն ձևավորման, ինքնուրույն ոչ թե իմաստով, որ առանց հոգատարության, բայց իրանք անձեր են, անհատներ են, եւ դուք ձեր երեխաներին ավելի շատ պետքա վստահեք, ավելի շատ պետքա իրանց հնարավորություն տաք, եւ ամենակարևորը ձեզ հնարավորություն տաք հանուն իրանց։